Պարոն Մարուկյան, արդյոք քննարկել եք հադրութում տեղի ունեցած անվտանգության խորհրդի նիստը։ Այո։ Մասնավորապես ինչ հայտարարություններ են հնչել, կառավարությունը ինչ տեղեկություն է տիրապետում։ Կառավարությունը տիրապետում է ամբողջ տեղեկատվությունը, բնականաբար, եւ քննարկել ենք երեկվա տեղի ունեցածը, այսինքն կոնկրետ ներկայացվել է ինչ ա եղել եւ ինչ ա արվում հիմա։ Եվ քննարկում անվտանգության մարտահրավերների մասին։ Ինչ քայլեր է հիմա կառավարությունը ձեռնարկել։ Այսինքն տեսեք, տեղեկատվությունը երկու մասից է բաղկացած հիմա։ Բաներ կան, որ հարցեր կան, որ հիմա տակ այդ հարցերը ինչ եմ կարող պատասխանել բնականաբար, եւ հարցեր կան, որ կարող եմ պատասխանել։ Բոլորս գիտենք, որ տեղի ունեցել հարցակում եւ հարցակման ժամանակ մարտի են բռնվել մեր պաշտպանության բանակի համապատասխան ստորաբաժանումների հետ, կան վիրավորներ եւ նաեւ ճշտվում է, եթե կան զոհեր, նաեւ զոհերի հանգամանքը։ Այսինքն այս պահին ճշտումներ են գնում։ Ռուսական խաղապահ ուժերը գիշերը տեղեկացվեց, որ եկել են եւ արդեն այնտեղ տարածքում են։ Հույս ունենք, որ հիմա ռուսական խաղապահ ուժերը նախկինում չէին, չկային այդտեղ, հիմա այլևս կլինեն։ Այս ավիճակը եւ այս պահին դեռևս բանակցություններ են, քանի որ վերջին հաղորդակցության համաձայն կողմերը բանակցում էին բնագծերին վերադառնալու շուրջ։ Եվ նաեւ գյուղերի հետ կապված, քանի գյուղեր։ Դե բանակցություններ կան, ոչ։ Դեռևս ընդհանուր։ Այսինքն բանակցություններ ռուսական կողմի եւ ադրբեջանական կողմի միջև, որովհետեւ տեսեք, ըստ փաստաթղթի ստորագրված, ես երեկ եմ հայտարել, որ առաջին կետը խախտվել է։ Ինչու՞, որովհետև այդ առաջին կետում հստակ գրված է բնագծերը հրադադարի ստորագրման պահին, այնպես ինչպես կան, յուրաքանչյուրը մնում է իր տեղերում։ Հիմա այնպես է պատերազմը ավարտվել, որ մենք հայկական կողմը մնացել է այդ տարածքներում եւ տիրապետել է այդ տարածքները։ Հիմա այլ բանա, որ ադրբեջանական կողմը փորձելու ասի, որ մեր տվյալներով այլ է եղել։ Հիմա տեսեք իրանք ինչ են, իրանք ասում են հակահաբեկչական մի հատ բան են կարել, օպերացիա են կարել, բայց իրականությունն այն է, որ այդ տարածքներն ամբողջությամբ եղել է մեր սկողության տակ։ Հիմա իրենք փորձել են դա եւս վերցնել եւ իրենց տիրապետության տակ վերցնել։ Բայց նաեւ մյուս խնդիրը այն ամենամեծ, որ այդտեղ չեն եղել ռուս խաղապաներ կանգնած։ Հիմա արդեն կան, մտեցել են, բայց հիմա այնտեղ երկու գյուղի մասին են խոսակցությունը գնում, մի գյուղը ոնց որ արդեն իրանց տիրապետության տակ է, մյուս գյուղը այնպես կիսատ պրատ ոնց որ։ Իսկ իրավիճակը այս պահին հանդարտ է գյուղերում։ Այս պահին հանդարտ է, բայց ես կասեի, որ այդ խաղաղությունը, եթե նման վիճելի հանգամանքներ դեռևս մենք ունենք եւ ես պետք ասեմ ունենք, դա շատ փխրուն խաղաղություն է։ Ոնց ցանկացած պահի կարող են նման բաներ լինել։ Նաև կխնդրեմ անդրադառնանք վարչապետի մամուլի խոսնակի երեկվա հայտարարությունը, շատ քննադատությունների տեղի դարձավ, որ նշում են ռուս խաղապահները պետք է գործընթաց իրականացնեն եւ կարծես հայկական կողմից Հայաստանի մասով որևէ գործընթացի մասին խոսք չեղավ իր կողմից։ Հիմա հայկական կողմից գործընթացի մասին մեզ իրազեկվել է, այսինքն կոնկրետ մեր կողմը կռիվ է տվել այդտեղ։ Կոնկրետ կռիվ են տվել եւ փառք այդ կռիվը տվողներին, բայց ակնհայտ է, որ նաեւ տվյալներ ունեն, որ ոչ միայն ադրբեջանական հատուկ ջոկատայիններ են եղել, այլ նաև թուրքական։ Թուրքիայի անմիջական աջակցությամբ եւ միջամտությամբ։ Շուշի շրջանի գյուղերի մասով քննարկում։ Շուշի շրջանի գյուղերին չի եղել մանկ։ Ակնհայտ էր տարածել, որ երկու տեղեկություն ունեմ, ես երկու ժամ է ոչ հեռախոսում եմ, ոչ բան հասնացի, չգիտեմ։ Կառավարության հրաժարականի հարց քննարկվել է, պարոն Մարուկյան։ Անվտանգության խորհրդում ոչ։ Իսկ Արցախի ճանաչման հարցի քննարկումը։ Ոչ, չի քննարկվել։ Անկախության ճանաչումը։ Չի քննարկվել։ Ձեր ստացած տեղեկություններով իհարկե որ մասը որ չեք կարող հայտնել, այս պահին իրավիճակը որքանով է իշխանության ձեռքում, որքանով կարող են իրավիճակը փոխել։ Այստեղ իշխանության հանգամանքը պետք է նայել հետևյալ կերպ։ Իրավիճակը տիրապետում է մեր զինված ուժերը, Արցախի ՊԲ-ն եւ ռուս խաղապահ ուժերը։ Այն ինչ որ կա հրապարակային հիմա այս պահին այլևս տրված է։ Մենք 3.5 օրը մենք քննադատում ենք, դժգոհ ենք այսօր էլ, որ տեղեկատվություն չի տրամադրվում, որի արդյունքում մարդիկ տարատեսակ կեղծ լուրերով սկսում են իրար սնուցել, հա, այսինքն էս ամենախայտարակ բանը սա է։ Որի փոր դու ճունես իրական տեղեկատվություն, դու հավատում ես ցանկացած ստի։ Իսկ ցանկացած ստի հավատալով դու ամեն ինչի ընդունակ ես, դու չգիտես ինչ կանես։